Շնորհակալություն։ Քաղաքական կուսակցությունների եւ քաղաքացիական հասարակության հարգելի ներկայացուցիչներ, հյուրեր, ներկաներ, շնորհակալ եմ այս համաժողովի կազմակերպման եւ հրավերի համար։ Սույն թվականի մարտի 13-ին Եվրոպական խորհրդարանը ընդունել է Եվրամիության եւ Հայաստանի միջև ավելի սերտ կապերի եւ Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի անհրաժեշտության մասին բանաձև։ Բանաձևում Եվրոպական խորհրդարանը մեջբերել է Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի 2023 թվականի հոկտեմբերի 17-ին Եվրոպական խորհրդարանում արած հայտարարությունը, առ այն, որ Հայաստանը պատրաստ է այնքան մոտ լինել Եվրամիությանը, ինչքան Եվրամիությունը դա հնարավոր կհամարի։ Բանաձևը նաև արձանագրել էր, որ եթե Հայաստանի Հանրապետությունը կցանկանա Եվրամիության անդամության թեկնածու դառնալու հայտ ներկայացնել, Եվրամիության ինստիտուտները պետք է աջակցեն։ Եվ արդեն մարտի 14-ին կառավարության նիստում վարչապետը հույս հայտնեց, որ Հայաստանի հանրային քաղաքական ուժերը եւ իհարկե քաղաքացիները վերաբերմունք կարտահայտեն այս ուղերձի նկատմամբ։ Ու ահա այսօր ես քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության անունից շնորհակալություն եմ հայտնում այստեղ հավաքված ժողովրդավարական ուժերի ներկայացուցիչներին, որոնք իրենց դիրքորոշումն են հայտնում Եվրոպական խորհրդարանի ուղերձի նկատմամբ։ Հարգելի ներկաներ, բոլորի համար ակնհայտ է, որ Հայաստան-Եվրամիություն հարաբերություններում կա նոր դինամիկա, եւ մենք որպես կառավարող կուսակցություն ոգևորված ենք այդ դինամիկայով։ Մենք չափազանց բարձր ենք գնահատում Հայաստան-Ադրբեջան սահմանին ԵՄ քաղաքացիական առաքելության գործունեությունը եւ համարում ենք, որ առաքելության գործունեությունը խորապես նպաստում է տարածաշրջանում խաղաղության եւ կայունության հաստատմանը։ Չափազանց կարևոր է նաև Եվրոպական խորհրդարանի մարտի 13-ի բանաձևում տեղ գտած դրույթը, որով Եվրոպական խորհրդարանը 91 թվականի Ալմա-Աթայի հռչակագրի հիման վրա անսասան աջակցություն է արտահայտում Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանն ու անկախությանը, նաև աջակցություն է հայտնում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության ջանքերին։ Քաղաքական ուժերի եւ քաղաքացիական հասարակության հարգելի ներկայացուցիչներ, այստեղ ներկաներից եւ մեր ներկայացրած քաղաքական, հասարակական ուժերին միավորում են ժողովրդավարական արժեքները։ Այստեղ հավաքված ուժերը մեկ անգամ չէ, որ նույնիսկ ամենածանր ու բախտորոշ պահին անսասան կանգնել են Հայաստանում ժողովրդավարության պաշտպանության դիրքերում, ինչի համար հայտնում եմ իմ երախտիկ խոսքը նախ եւ առաջ որպես Հայաստանի քաղաքացի եւ հետո նոր որպես կառավարող կուսակցության վարչության նախագահի տեղակալ։ Եվ պատահական չէ, որ Եվրոպական խորհրդարանը իր բանաձևում արձանագրել է Հայաստանի Հանրապետության ձեռքբերումները ժողովրդավարության, օրենքի գերակայության եւ կոռուպցիայի դեմ պայքարի ոլորտներում։ Այս երեք անչափ կարևոր ուղղություններով էլ առաջընթացը 2018-ից ի վեր չնկատելն անհնար է, բայց կարևոր է նաեւ խոստովանել բացթողումներն ու թերացումները։ Ու այս կոնտեքստում պետք է խոսեմ կոռուպցիայի դեմ պայքարի մասին։ 2018-ի ժողովրդական ոչ բռնի Թավշյա հեղափոխությունից հետո կառավարող կուսակցությունը հայտարարել է կոռուպցիայի դեմ անհոգնել պայքարի իր մտադրության ու քաղաքական կամքի մասին։ Ուզում եմ շեշտել, որ այդ քաղաքական կամքը 1 միլիմետր կամ թեկուզ 1 գրամ չի պակասել, եւ կոռուպցիայի դեմ պայքարի այն արդյունքները, որոնց կարելի է հասնել միայն կամ գոնե մեծապես քաղաքական կամքի առկայության դեպքում, արդեն արձանագրված են։ Եվ հիմա այս ուղղությամբ պետք է արձանագրել, որ կա որոշակի լճացում։ Ու այս լճացման փուլը հաղթահարելու համար ակնկալում եւ խնդրում ենք այստեղ հավաքված քաղաքական եւ հասարակական ուժերի աջակցությունը։ Նույնը վերաբերվում է նաեւ դատական անկախ համակարգ ունենալու մեր ձգտումներին։ Եվ պիտի իմանաք, որ կոռուպցիայի դեմ պայքարի ժողովրդավարական բարեփոխումների հետագա շարունակման մեր կամքը անսասան է։ Հարգելի ներկաներ, եւս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում այս քննարկումը կազմակերպելու եւ դրան ներկա գտնվելու հրավերի համար։ Այս աստիճան կարևոր եւ բախտորոշ հարցերի շուրջ կառավարող կուսակցությունը պարտավոր է լսել եւ հաշվի առնել քաղաքական, հանրային միավորների եւ իհարկե քաղաքացիների մեծամասնության դիրքորոշումը։ Ուզում եմ ներկաներին տեղեկացնել, որ Հայաստանի եվրաինտեգրման հեռանկարի շուրջ քննարկումները այս պահին ընթանում են նաեւ քաղաքացիական պայմանագիր կուսակցության ներսում։ Եվ ես այս համաժողովի ընթացքի եւ արդյունքների մասին կտեղեկացնեմ քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչությանը։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։